Սույն հավաստագիրը տրվում է քեզ Լիլիթ ջան, որովհետև դու լավագույն ուսանողներից, սովորողներից ես դպրոցի, ասենք որ ամեկին չէ տրված ես նվերը, ամբողջ գյուղից երկու հոգու դպրոցականներին, մեկը քեզ, մեկն էլ Կարենին Ասադևյան, ու ասենք որ քո լավ սովորելու, ասես ասած, պատճառով դու այսօր պարգևատրվում ես Գետքի համայնքի ղեկավարի կողմից և մեր արտոնագրության կողմից Գյումրի, քեզ նվիրում ենք այս հավաստագիրը, որ դու ամռանը 7 օրով անմիջապես սեփցողով կարողանաս հանգստանալ, հա՞։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն եմ հայտնում Արտ Գյումրի արտոնագրությանը և մեր գյուղի համայնքապետ Հովիկ Մխիթարյանից, որ այսպիսի անակնկալներ է պարգևում։ Երբևիցե այսպիսի անակնկալներ չէր եղել։ Ցանկանում եմ, որ մեր ապագա սերունդը իրենց գիտելիքների մեջ, իրենց ուսումների մեջ ավելի խոր ըմբռումներ ունենան և հասնեն իրենց նպատակներին։ Տեղիներ, անհրաժեշտեր երեխաներին շնորհակալություն անակնկալի համար, երբևիցե այսպիսի անակնկալներ չէր եղել։ Ես իմ շնորհակալություն եմ հայտնում Գյումրու արտընկերության և Գետքի համայնքին ինձ այդպիսի անակնկալ պարգևելու համար։ Կարևորը, որ դու լավ սովորես, որովհետև դուք մեր վաղվա օրվա կերտողներն եք։ Ես իմ համատասարանցիներին կոչ եմ անում, որպեսզի լավ սովորեն և իրենց կյանքում հաջողությունների հասնեն։ Դուք եք վաղը միսովնել երկիրը կառավարելու, ղեկավարելու, որ խելացի մարդիկ միշտ ունեն մեզ ղեկավարողները, որովհետև ինչպես տեսնում ենք, այսօր երկիրը ապրում է ճգնաժամ, բայց դա ձեզ պետք չհուզի, որովհետև դուք պետք է մենակ սովորեք, սովորեք, սովորեք։